Այսօր շարունակվեց փորձագիտական աշխատաժողովը Հայաստանի Հանրապետության դատաիրավական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագրի իրականացման վերաբերյալ։ Մասնակիցները քննարկեցին երկու ժողովի ժամանակ արձարծված հարցերը, փորձելով գալ ընդհանուր համաձայնության։ Բացման խոսքով հանդես եկավ ԺՄԻ Գորենկի գերակայության բաժնի ղեկավար Բենջամին Մորեաուն։ Վերջինը շնորհավորեց և շնորհակալություն հայտնեց ժողովի մասնակիցներին, այնուհետև խոսքը փոխանցեց ԺՄԻ Գորենկի գերակայության բաժնի ղեկավար Էվա Կատինկա Շմիդտին։ Նա ներկայացրեց նախորդ օրվա 3 նիստերի ամփոփումը։ Հայաստանի Հանրապետության արտարդատության նախարարի առաջին տեղակալ Գրիգոր Մուրադյանը մի քանի կետերի հետ չհամաձայնեց, մասնավորապես կապված դատական վարչարարության և ինքնակառավարման մարմինների բարեփոխման հետ։ Ըստ նրա, արտարդատության խորհրդից բացի այլ անձանցներ առելով դատավորների ինքնակառավարման մարմիններում խնդրին լուծում չի տրվում։ ԺՄԻ-ի փորձագետ Լեոնիդ Գոլովկոն տեղեկացրեց, որ եվրոպական ստանդարտներին համաձայն այն մարմինը, որը կառավարում է դատական համակարգը, այսինքն զբաղվում է դատավորների ընտրության և վերապատրաստման հարցերով, ինչպես նաև կարգապահական էթիկայի հարցերով, պետք է լինի ինքնակառավարման մարմին, որը պարտադիր չէ բաղկացած լինի միայն դատավորներից։ Եվրոպական ստանդարտների դեմ չէ, եթե միայն դատավորներ լինեն դրա կազմում։ Բայց արդյոք դա նպատակահարմար է, թե ոչ, դա է հարցը։ Եվ վերջին տարիների քննարկումները ցույց են տալիս, որ այնքան էլ ողջամիտ չէ երկարաժամկետ կտրվածքով, որ միայն դատավորները իրենց հարցերով զբաղվեն։ Թափանցիկություն ապավելու համար և սպանակների և հասարակշռության համար անհրաժեշտ է, որ ոչ միայն դատավորները ներգրաված լինեն, այլ մարդիկ։ Դատական դեպարտամենտի ղեկավար Միսակ Մարտիրոսյանի կարծիքով այս հարցը քննարկելիս պետք է ուշադրություն դարձնել արտարդատության խորհրդի և դատարանների նախագահների լիազորություններին։ Վերջում Էվա Կատինկա Շմիդտը նշեց, որ այս ամենից ելնելով պետք է խոսել ընթացակարգերի լրացուցիչ քննարկումների մասին, որպեսզի փաստաբանները և հասարակության ներկայացուցիչները կարողանան լինել որպես դիտորդ, այլ ոչ թե որպես անդամ։ Այսպիսով այս երկու օրվա ընթացքում տեղի ունեցած աշխատաժողովի ընթացքում քննարկվեցին այն բարեփոխումները, որոնք պետք է արվեն դատական համակարգում։ Մնում է միայն սպասել և տեսնել, թե երբ հայ ժողովուրդը կզգա դատաիրավական բարեփոխումների դրական արդյունքը։